Բալեց է սիրելի հայրենակիցներ, ինչպես գիտեք այսօր 4-7 է եւ բոլորս գիտենք ինչ օր է, այն ինչ անչափ շատ կարեւոր է մեր բոլորի համար։ Մեր ուրեմն հոգեվոր վիճակը, որը շատ կարեւոր է յուրաքանչյուրիս համար, մինչ բոլորդ կհավաքվեք, այստեղ իրար խաբար կանեք, կկիսվեք այս վիդեոն, շնորհակալությունի դեպ, որ կիսվում եք, շնորհակալությունի դեպ, որ այս ժամին մնում եք հատկապես Հայաստան-Ռուսաստանում, հետևում եք իմ վիդեոներին, ես շատ շնորհակալ եմ ձեզ, ուրեմն ձեր ժամանակի համար, թող աստված օրհնի ձեր ժամանակը եւ կրկնապատկի այն, որ դուք գալիս եք եւ այս ժամանակը դնում եք այստեղ, շատ շնորհակալ եմ ձեզ, նաեւ կիսվեք այս վիդեոն, որ կկարծեք ինչո՞ւ մեկի կյանքը ինչու բան կփոխի, կիսվեք այս վիդեոն, թող իրանք էլ իմանան։ Դրա մասին նաև ուզում եմ հայտարարել, որ ամսի 29-ին հունվարի ես անելու եմ ծոմապահության երկրորդ մասը, դասի երկրորդ մասը, սկզբից մենք ընդհանուր ինչ է ծոմապահությունը մասին մի քիչ review կանենք, այսինքն ընդհանուր կվերհիշենք եւ հետո կանենք ծոմապահության երկրորդ մասը, այն ուրեմն խնդիրների մասին, որոնց մասին չենք խոսել, եթե դուք վերցրեք ծոմապահության առաջին դասը, ապա ձեզ համար հետաքրքիր կլինի նաեւ երկրորդը, խնդրում եմ ես մի քիչ ուշ կդնեմ իմեջում, այսօր երեկո անգամ վաղը դուք կարող եք գնալ եւ ուրեմն անդամագրվել, որ իմանաք երբ է լինելու, ոնց մտնեք եւ այլն։ Zoom-ի հարցերը միջև էլի լուծեք, խնդրում եմ, որտեւ խնդիրներ ալինում Zoom մտնելուց, ժողովուրդ ջան, հղումա, երբ որ դուք ուրեմն Facebook-ից եք կլիկ անում, չի բացում ձեր մոտ։ Հիշեք էսի, Zoom-ը այդ հղումը դուք ինքներդ կոփի արեք, ձեզ ինքներդ ձեզ SMS-կայով, text message-ով ձեզ ուղարկեք, եթե հեռախոսով եք մտնում, ու հեռախոսից SMS-ից բացեք, կբացի։ Բայց եթե նույնիսկ չբացի, այնտեղ կա կոդեր եւ passcode-եր, կոդերով, passcode-երով մտեք։ Եթե որ հեռախոսով մտնում եք, ինքը ձեզ լուսամուտաբացում option-ա տալի, ոնց մտնեք, առաջինը ընտրեք, որպեսզի ձեր հեռախոսի audio-ով մտնեք, որպեսզի խոսալու խնդիր էլ չլինի, կամերայի խնդիր էլ չլինի։ Այս խնդիրների մասին դեռ post կդնեմ, ամեն հարցերը, որ տալիս են հիմնականիչ հետ կապած, որպեսզի իմանաք եւ միջից անդամագրվեք։ Նաեւ ամսի 5-ին, ուրեմն փետրվարի 5-ին դիրնպատակ եւ վիրագործիրային ուրեմն նորից դասի վերհիշում, եթե շատ են խնդրում, որ այդ դասը կրկնեմ, ուրեմն վերհիշում եւ ֆինանսականը հետը միաժամանակ, միթե մի ասենք մի ժամ կտրամադրենք վերհիշելու համար եւ հաջորդ մասը մենք ուղակի կանցնենք ֆինանսական, ուրեմն պլանավորումներին եւ այլն, քանոր տարի է սկսվել, եթե ունենք բիզնեսներ կամ ուզում եք ունենալ, ձեզ հետ հետաքրքիր կլինի նաեւ դա։ Ուրեմն ֆունդամենտը պետք է լավը լինի, ֆունդամենտը ծոմապահությամբ եւ դիժ նպատակներով, ինչպես իմանալ նպատակները եւ ինչպես այն իրագործել, ինչպես ֆինանսական այդ պրոգրամինգ անել եւ այլն, ուրեմն դա կլինի։ Իմ Instagram-ի հետեւորդներ, խնդրում եմ Facebook-յան էջով հետևեք, որտեվ ես չեմ կարողանում, բայց այս Instagram-ը եմ դնում այդ ինֆորմացիան, եթե հարցեր ունեք, ուրեմն ինձ դիմեք, մեսեջները չեմ հասցնում կարդալ Instagram-ի կներեք, ուրեմն կոմենտների տակ գրեք, կոմենտները ինձ ավելի հաճախ եմ ես կարդում, քան ասենք օրինակ ինձ գրած անձնական նամակները։ YouTube-յան հետևորդներ նույնպես խնդրում եմ կոմենտների մեջ գրեք, ես ավելի շուտ կպատասխանեմ, եթե ինչ-որ խնդիրներ կան կամ ինչ-որ հարցեր ունեք։ Հիմա YouTube-ի մասին, ժողովուրդ ջան, ինչպես գիտեք, ես YouTube channel ունեմ եւ այնտեղ մենք ամեն օր, ամեն աստո օր քննարկում ենք քաղաքական թեմաներ։ Շատերը ինձ ասում են Facebook-ով այլևս քաղաքականություն թեմաներ չես անում։ Պարզապես չեմ հասցնում, ժողովուրդ ջան, ինչքան կարողանում եմ անում եմ, շաբաթը մի հատ երկու հատ էլի ոնց էլի հասցնում եմ անում եմ, բայց հիմնականում ամեն օր ես YouTube-յան channel-ով մենք քաղաքականություն քննարկում ենք, ժողովուրդ ջան, եւ այնտեղ շատ մեծ հետաքրքիր ու գեղեցիկ ընտանիք է հավաքվել, նույնիսկ մրցում են կպտում, թե առաջինը ով է միանալու, առաջին կոմենտը գրի YouTube-ի տակ, եւ ասեմ, որ շաբաթն է շարունակ, մեկ կամ երկու անձն միշտ է չեմպիոնատը հաղթում, ու ամեն անգամ բոլոր շուշտը սպահած սպասում ենք, թե ով պիտի առաջինը մտնի եւ առաջինը գրի, մի խոսքով հետաքրքիր այնտեղ նույնպես անցնում, շատ հետաքրքիր քիչ ուրեմն այնտեղ բաներ կան, քննարկումներ կան, մարդիկ շատ աշխուժ մասնակցում են, քննարկում են եւ այլն, այնպես որ միացեք իմ YouTube-յան կանալին էլ եւ այնտեղ եմ ես հիմնականում անում քաղաքական այդ վերլուծությունները, ինչ է գրում մամուլը շրջանակներում։ Մենք վերցնում ենք ինչ-որ հոդվածներ, հետո սկսում ենք քննարկել այդ իրողությունները։ Նաև նայում ենք այդ ամենը, ուրեմն միասին ընդհանուր դիտում ենք անում։ Հիշու՞մ եք Facebook-ով մի ժամանակ կար է ընդհանուր դիտում, մենք միասին 3-4 հոգով հավաքվում ենք, կինոներ ենք իրար հետ նայում։ Շատ հետաքրքիր էր անցնում, հիշու՞մ եք այն ժամանակ էլի քննարկումներ էր լինում, իրար հետ զրուցում ենք չաթում եւ այլն, միաժամանակ երբ որ կինո ենք նայում, ափսոս Facebook-ը հանեց այդ option-ը, բայց հիմա նույն բանը YouTube-ում ենք անում, մենք քաղաքական վիդեոներ ենք այդպես նայում ու իրար հետ քննարկում ենք, ամենից շատ հետաքրքիր է անցնում։
Հիմա, ասեմ, որ անցած, ուրեմն, վիդյո եմ ես արել, Instagram-իմ հետևորդներն եմ ասում, որ Instagram-ը չեմ դրել այդ վիդյոն, քանի որ այդ հնարավորությունը չկա, որովհետև Zoom-ով եմ արել, Zoom-ով եմ արել, որպեսզի հյուրերին կարողանամ հրավիրեմ, իսկ Instagram-ը չեմ կարողանում Zoom-ից այդ եթերը միացնեմ, բայց YouTube-ում կա, կարող եք գնալ նայել իմ վերջին հոգևոր լայվերից է, եւ այնտեղ վկայությունների մասին է խոսում, անպայման նայեք քաղցկեղի մասին, ինչպես հիվանդանում հրաշ կատարվեց, կարծեմ, այնտեղ հա վերնագիրը շատ հետաքրքիր Իրը, իդեպ ասեմ, հոյակապ արձագանքներ եմ ստացել այդ վիդյոյի համար, մարդիկ հարյուրներով սկսել են գրել, աղոթքներ խնդրել, ուրեմն վկայություններ պատմել, մի անասելի ձևով աստված շարժվել է այդ վիդյոյից հետո, արդյունքները շատ լավն են, իրար փոխանցում են այդ վիդեոները տարբեր տեղերից եւ YouTube-ից եւ ուրեմն Facebook-ից, արձագանքները շատ լավն են, բոլորը հավանել են, շատերը գրում են, որ իրենց հավատքը ավելի զորացել է, իրանք հավատքով են լծվել, ովքեր ունեն հիվանդներ կամ վիրավոր զինվորներ, մայրեր են ինձ գրում, ասում են, որ հավատքով են լծվել, աղոթում են եւ այլն, եւ ես ուրախ եմ, որ Աստծո փառքը այդ վիդեոյի միջոցով երևացել է։ Եվ այստեղ մի երկու բան կա, որ ուզում ձեր հետ անպայման քննարկեմ, ժողովուրդ ջան, որովհետև չեմ ուզում, որ ունենք հանկարծ դուք էլ մեղքի մեջ ընկնեք, ես էլ ձեր հետ ընկնեմ այդ ուրեմն մեղքի մեջ։ Ուրեմն նայեք, շատ նամակներ եմ ստանում եւ շատ հրավերներ եմ ստանում, հատկապես Լոս Անջելես համայնքից ինձ հրավորում են իրենց տուն, ուրեմն տարբեր, ուրեմն հիվանդներ կամ տարբեր մտահոգություններ, անձնական կյանքի հետ կապած եւ այլն, ու շատ են այդպիսի մարդիկ, որ զգում են, որ ինչ-որ մի բան իրանց կյանքի մեջ այն չէ եւ զանգում են ինձ աղոթքների համար։ Ես փորձում եմ իհարկե գնալ, ծառայությունը ինձ համար ուրախություն է, ես սիրում եմ մարդկանց հետ շփվել, ես սիրում եմ նրանց լսել, ես սիրում եմ խորհուրդներ տալ, բայց ինչպես գիտեք, ես էլ եմ մարդ եւ իմ ժամանակի խնդիր է իմ մոտ առաջանում եւ չեմ հասցնում։ Դրա համար ես խնդրել եմ իմ նամակները նաև իմ թիմակիցներին եմ ուղարկում, forward-եմ անում, իրանք են կարդում, պատասխանում են, որպեսզի կարողանամ ես հասնեմ։ Մենք ցուցակ ունեինք, միշտ որ մեզ գրում էին աղոթքի համար, ցուցակ ենք գրում, եւ իմ հոգեվոր թիվով մեկ աղոթում ենք։ Պատկերացրեք, ընդամենը մի քանի օրվա մեջ մեր ցուցակը երրապատկվել է, եթե չասեմ քառապատկվել է, հարյուրավոր ուրեմն նամակների, որ մենք ստացել ենք հետևանքով, որ մենք ստացել ենք։ Եվ այս ասելով ես ուզում եմ նաև խոսեմ մի բանի մասին, որ ես շատ եմ տեսում այդ տենդենսը, որ մենք սկսում ենք մեր հույսը մարդու վրա դնել։ Ուզում եմ, որ դուք հասկանաք, սիրելի հայրենակիցներ, սիրելի ժողովուրդ, որ ինչ որ արվել է քաղցկեղից այդ տղան, որ բուժվել է, դա իմ աղոթքի հետևանքով է եղել, ճիշտ է, բայց անողը, այդ հրաշք գործողը ես չեմ եղել։ Ես սովորական մարդ եմ, ինչպես նաև դուք, եւ այնտեղ Աստծո փառքն է երևացել, Աստծո զորությունն է շարժվել։ Երբ որ մենք մեր անձը դնում ենք Աստծո ծառայության համար եւ ասում ենք օգտագործիր ինձ, որպեսզի ուրիշները օրհնվեն, իմացեք, որ Աստված ձեզ կփոխի եւ հետո ձեր միջոցով այդ հրաշքները կգործի։ Եւ ասեմ ավելին, դուք յուրաքանչյուրդ, ձեզ զանից յուրաքանչյուրը կարող է լինել այդ անձը։ Յուրաքանչյուրդ, այստեղ ովքեր որ նայում են, ձեզ զանից յուրաքանչյուրը կարող է այդ անոթը լինել Աստծո ձեռքերի մեջ։ Եվ ես այսօր հենց դրա շուրջը խոսալու եմ, իսկ ինչպես լինել այդ անոթը։ Ինչպես անել, որ փառքը չտանք մարդկանց, այլ տանք Աստծուն։ Ինչպես հասկանանք, որ զորությունն է այս ամենի ետևում։ Ինչպես է այն աշխատում, ինչպես է շարժվում այդ զորությունը եւ ինչպես կարող ենք մենք ունենալ դա, որտեղ ցանկացած մարդով ինձ գրում է եւ ասում է՝ «Արի աղոթի որդուս համար, անգիտակից է, պատերազմից հետո, կամ կոմայի մեջ է, կամ վիրավոր է, կամ հաշվանդամ է, կամ նարկոտիկների ազդեցության տակ է, կամ աղջիկս տունը քանդվում է հասի օգնության եւ այլն», ես ուզում եմ ձեզ ասել, ժողովուրդ ջան, դուք ունեք այդ իշխանությունը, այդ ամենը փոխելու, դուք ունեք։ Եթե ես ունեմ այդի նրա համար, որ Աստված տեսնում է իմ ծառայող սիրտը եւ տալիս է ինձ, եթե դուք ունենաք այդ նույն սիրտը, ժողովուրդ ջան, եթե դուք նույն զոհաբերությունները անեք, եթե նույն ձևով դուք Աստծուն փնտրեք, դուք կունենաք դա։ Դա հատուկ մարդկանց չի տրվում, դա մեզ բոլորիս է տրվում, այն մարդիկ, ովքեր որ ուզում են ծառայեն Աստծուն, այն մարդիկ, ովքեր որ ուզում են այդ հրաշտերը երկնքի թագավորությունը երկիր բերեն, արցակեն այդ մթնոլորտը, արցակեն այդ սերը Աստվածային իրեն շրջապատի մեջ, դուք կարող եք լինել այդ անոթը, ձեզանից յուրաքանչյուրը։ Անկախ նրանից, քանի ամիս կամ տարի եք դուք հավատքի մեջ, անկախ նրանից, որ տարիքում եք դուք, 16 տարեկան, 15 տարեկան, թե 85 տարեկան, կապ չունի, անկախ նրանից, որ երկրում եք դուք ապրում, անկախ նրանից, թե ինչքան բառապաշար ունեք կամ չունեք, անկախ նրանից, թե որ լեվելի վրա եք դուք հավատքի գտնվում, Աստված ամեն անոթ կարող է օգտագործել իր փառքի համար։ Հասկանում եք, ժողովուրդ ջան, պետք է ուրեմն մենք իմանանք, որ մենք կարող ենք դա անել։ Հիմա ինչպես անենք։ Օրինակ մի ես մի հատ հետաքրքիր բան ասեմ։
Vor պետք է մարդու վրա հույս չդնենք, ասում է վայ նրան, ով մարդու վրա հույս կդնի, ժողովուրդ ջան, հիշեք էսի, որ մարդու վրա հույս դնել պետք չէ, այլ Աստծո վրա հույս պետք է դնել. Ինչու է Աստված օգտագործում որոշ, մարդկանց իսկ որոշ, մարդկանց ոչ, շատ էր երևի հարցը անընդհատ տվել եք, չէ, ասել եք ինչու է հանկարծ Աստված օգտագործում, օրինակ Քրիստինե Հալաջանին և այդ աղոթքի պատասխանը նա ստացել է, իսկ մարդիկ կան, որտեղ այդ ուրեմն չի կատարվում այդ հրաշքները, ասենք աղոթում ենք, չենք ստանում այդ աղոթքի պատասխանը և այլն և այլն. Այստեղ ես մի հատ օրինակ եմ ուզում բերեմ, վառարանի օրինակը։ Երբ որ օրինակ հիշում եք այն սովին, երբ որ ջերուցում չկար, բան չկար այդ տարիներին, ես մի հատ ասենց մի հատ փիս սովորություն ունեի, որ ես ու մամաս միշտ ընթարվում ենք այդ հարցով, երբ որ ես դրսից ծառած տուն էի գալիս, ես սկսում եի ձեռքերով կպնել այդ վառարանին կամ նստել վառարանի վրա։ Երբ որ ասենք վարանը մի քիչ էր տաք, կամ ասենք սառնոտ էր, կամ հնարավոր էր էլի, որ չես վառվում և կպնես վարարանին, մի հատ փիս խասյատ ունեի, համուզված եմ, որ ձեզ են շատեր ունեցել էր այդ խասյատը, վարանին այդպես կպնելու, որ տաքանան։ Ուրեմն մամաս միշտ ինձ հետ վիճում էր այդ հարցով ու ասում էր հազար տեղ ես այդ շալվարով նստե, հետո գալիս ես դնում ես, նստում ես այդ վառարանի վրա, մենք էլ լիպյոշ ենք սարքում և այլն և այլն ու ճղայնանում էր միշտ ին վրա։ Ու ինչ էր անում մամաս, խորամանկություն էր միշտ անում, երբ որ գիտեր, որ ես հեսա գալու եմ, ինքը մի երկու փետ էր ավելացնում վառարանի մեջ, որ վառարանը տակ-տակ լներ ու ես չկարողանայի ոչ կպնեի, ոչ էլ նստեի վառարանի վրա, և դրանով լուծում էր այդ հարցը։ Մի անգամից ես գալիս եթես մի տակը նստում է վարանի կողքը, այլ ոչ թե վրան, այսպես ասած։ Ու գիտեք, եթե ինձ իմ համար ինչ հայտնություն է բացում այսօր, այն, որ երբ որ դու որպես հավատացյալ տակ ես, ոչ մի ճանչ քո վրա չի նստի, ոչ մեկ քեզ ուրեմն որպես սառը վառարան չի օգտագործի, երբ որ քո մեջ հոգու կրակ կա, դու այդ կրակը արձակելու ես և մարդկանց տաքացնելու ես, և դու քեզանից վանելու ես ամեն տեսակ ճանջու մոծակու, չգիտեմ, ամեն ցկված բաներ։ Հիշեք էտի, որ ուրեմն դուք պետք է միշտ տաք լինեք, վառարանը տաք պետք է պահեք։ Իսկ ինչպես պետք է մենք մեր վառարանը տաք պահենք? Հավատքի միջոցով, այո, հավատքի միջոցով, բայց ոչ միայն, մենք նաև պետք է հասկանանք, ինչու մեր վառարանը տաք չէ, ինչ է մեզ խանգարում, որ մեր աղոթքի պատասխանները չեն լսվում, կամ երկար ժամանակ աղոթում ենք, լալկան աղոթքներ ենք անում, զորություն չի լինում և այլն, արդյոք մենք լսում ենք Աստծո խոսքը, ինչ է նա մեզ ուզում ասել, որ մեր աղոթքի պատասխանները հետաձգվում են, ինչու համար, ինչ պետք է մենք փոխենք, հարցոք այդ հարցը մեզ տալիս ենք, թե չէ, մենք միշտ մտածում ենք այսպես, եթե չի կատարում, ուրեմն Աստծո կամքը չէ, կամ Աստված ինձ չի լսել, Աստված ինձ թողել է, դա սխալ վերաբերմունք է և այդպես չէ, իրականում Աստված ձեր մեջ ինչ-որ բան է անում, գործում է, կամ ձեզ հետ ինչ-որ բան է խոսում, որ դուք չեք լսում, ուստի պետք է նայեք միշտ ներսից, իսկ ես ինչ չեմ անում, ինչ է իմ, ինչ է ինձ սովորացնում Աստված, որ ես չեմ լսում, միգուցե երբ որ դուք այդ խնդիրը լուծեք, այդ ժամանակ միգուցե ձեր աղոթքները ավելի զորավոր կլինեն և ահավոր հրաշքներ, մեծ հրաշքներ կկատարվեն, Աստծո փառքը կբերեն։ Հիմա, առաջին պատճառներից մեկը, որ ես միշտ տեսնում եմ, որ ուրեմն մարդիկ ունեն, դա նա է, որ մենք ուրեմն չենք հավատում Սուրբ Հոգու պարգևներին։ Շատ մարդկանց հետ հավատացան եմ անվանդ 30 տարի հավատքի մեջ են, օրենքի մեջ են, օրենքով են շարժվում, գլուխները ծածկում են, խոնար են, միշտ սիրում են, միշտ բոլորի համար աղոթում են, իրենց թշնամիների համար աղոթում են եւ այլն, բայց Աստծո զորությունը իրենց կյանքում չեն տեսնում։ Հիվանդություններ ունեն, իրենց աղոթներից դևեր դուրս չեն գալիս, իրենց աղոթներով հիվանդներ չեն բժշկում, այսինքն Աստծո Հոգու զորությունը, Սուրբ Հոգու, իրենց աղոթների մեջ չեն տեսնում։ Շատ կան այդպիսի մարդիկ, ես շատերի հետ եմ այդպես խոսում։ Ու միշտ հարց են, իրանք նույնիսկ եթե չեն ուզում, քանի որ մեկ-մեկ հպարտությունը թույլ չի տալի, որ ասեն, ես 30 տարվա հավատացյալ եմ, ինձ ինչ-որ մեկը պետք է սովորացնի, որ նույնիսկ ինքպես չի մտածում, կամ իմ զոհաբերությունները չի անում, գլուխը չի ծածկում, եւ այլն, եւ այլն, եւ այլն, ինձ պետք է սովորացնի։ Բայց այդ մարդը հաճախ իրանք իրենց են հարց տալի, իսկ ինչի իմ մեջ Աստված զորավոր կերպով չի գործում։ Եվ հաճախ պատասխանը լինում է, որովհետեւ նրանք չեն հավատում Սուրբ Հոգուն։ Շատ հավատացյալներ այսօր շատ եկեղեցիներ, նույնիսկ ոչ միայն հայկական ավետարանական եկեղեցիներ, ինչպես նաև առաքելական եկեղեցու մեջ, ինչպես նաև ուրեմն այլ երկրների, այլ ազգերի մեջ շատ եկեղեցիներ կան, նույնիսկ բողոքական եկեղեցիների մեջ, ավետարանչական եւ այլն, որ Սուրբ Հոգու պարգևներին չեն հավատում։ Եվ ասում են, դա այն ժամանակ էր, առաջին դարում էր, այն ժամանակ էր մենակ այդ հրաշքները, այլևս չկա, առաքյալները գնացին, հրաշքները գնացին, հիմա մենակ հատուկ մի ձեռնադրումի միջոցով են այդ օծությունը անցնում և հատուկ մարդկանց է այն տված, այսպիսի տեսակետ կա, բայց իրականում մենք պետք է հաշվի առնենք, հարցն է, իսկ ինչի համար էր այդ հրաշքներն ու նշանները տրվել աշակերտներին, ինչի համար, քարոշչության համար, Աստվածաշնչի քարոշչության համար էր դա նրանց տրվել։
Նրանք աստվածաշունչը քարոզում են եւ ոչ մի բան մարդկանց ավելի շատ չի ցույց տալիս Աստծո փառքը եւ հաստատում աստվածաշունչի զորությունը, Աստծո խոսքի զորությունը, եթե ոչ հրաշքները, եթե ոչ բժշկությունները, եթե ոչ դիվահարվածությունից ազատագրությունները կամ մեռելներից հարություն առնելը։ Եթե մեկին 1000 անգամ քարոզես ինքը կկավա չհավատա, բայց երբ որ իր համար աղոթես, ինչ որ մի խնդրից ազատվելու համար կամ չէ՞ մի ամբուժելի հիվանդությունից, որ մեզ բժիշկներն են արդեն հանձնվել, այդ հիվանդությունից ազատը գրվի, ինքը իր հավատքը ավելի շատ կզորանա, քան քո տարիներով տևած քարոզները։ Որովհետև հրաշքները անում են գործը, գալիս են ապացուցելու աստվածաշնչյան ճշմարտությունը, գալիս են ապացուցելու հոգու ներկայությունը։ Դրա համար ես ձեզ ուզում եմ, որ դուք հասկանաք, Աստծո Սուրբ Հոգուն պիտի հավատաք, որ նա այսօր էլ է գործում։ Ես միշտ հարց եմ տալիս մարդկանց. Դու կարծում ես, որ աստվածաշնչյան քարոշչությունը արդեն դադարել է։ Իհարկե ոչ։ Այսօր հազարավոր տեղեր եկեղեցիներում քարոզվում է Աստծո խոսքը, ոչ միայն եկեղեցիներում, այլ նաև տնային խմբակներում, այլ նաև պատվալներում կառուցած եկեղեցիներում, ինչպես Չինաստանում, ինչպես Միջին Արևելքում, թաքուն մարդիկ դեռ քարոզում են աստվածաշնչը եւ բնականաբար հրաշքները ձեր-ձերքի տված գնում են քարոշչության հետ։ Այսօր Սուրբ Հոգին գործում է։ Եվ նրա ոլոր պարգևները այսօր կան, մի թողեք ձեր անհավատությունը սահմանափակի ձեր հրաշքները, ձեր կատարվելի հրաշքները, Աստված ունի այդ հրաշքները ձեզ համար, ձեր հավատքով մի խլեք ինքներդ ձեզանից ձեր հրաշքը, մի սահմանափակեք Աստված ձեր կյանքում գործելու հնարավորությունը, հավատացեք Սուրբ Հոգու ներկայությանը, և նա ձեզ հետ է։ Այն օրը, երբ որ դուք ընդունել եք Քրիստոսին որպես ձեր Տեր ու Փրկիչ և մկրտվել եք հոգով, վերածվել եք, Սուրբ Հոգին ձեզ հետ է։ Նա ձեզ հետ է, ոչ թե 25%-ով, ոչ թե 50%-ով, ոչ թե 75%-ով, նա անձ է, և նա ձեզ հետ է կամ 100%-ով, կամ ձեզ հետ չէ։ Երկու տարբերակ չկա, կիսով չափ, չկա, կա ակտիվացված Սուրբ Հոգի, Սուրբ Հոգի ձեզ հետ է, բայց ինչպես է այն ձեզ օգտագործում, կախված է ձեր ընտրություններից և ձեր ցանկություններից, ուրեմն եղեք տաք վառարան, այլ ոչ թե սառը, որպեսզի Սուրբ Հոգին իր կրակը ձեր մեջ դնի և ձեզ վայրի, և ձեր միջոցով այն հրաշքները գործի և ջերմացնի ձեր շրջապատի մարդկանց, նրանց կյանքում հրաշքներ գործելով, ձեզ որպես անոտ օգտագործելով։ Ուրեմն Սուրբ Հոգու հրաշքները, պատասխանված աղոթքները հրաշքների ձևով, ինչպես բժշկություններ, դիվարությունից ազատվելը եւ մարդու վերափոխում, ապաշխարությունը, Աստծուն դարձի գալը եւ այլն, ընտրվում է այն մարդկանց, ովքեր գործ են անում։ Եթե մարդի գործ չեն անում, եթե իրանց տան մեջ պարզապես նստած են, նրանց պետք չի այդ հրաշքները։ Նրանք չեն կարող այդ հրաշքները իրանց տան մեջ նստած անել, որտեղ նրանք գործ չեն անում։ Հիշեք, Սուրբ Հոգու հրաշքները ձեր ձեռքի տված գնում են ավետարանչության հետ։ Եթե դուք չեք ավետարանում, դուք երբեք չեք կարող հույս ունենալ, որ Սուրբ Հոգու զորությունը ձեր միջոցով գործելու է։ Որովհետև Սուրբ Հոգու հրաշքները առաքյալների, ավետարանիչների, հովիվների, ուսուցիչների, բոլոր այս ծառայությունների համար են։ Եթե դուք ուզում եք ձուկ բռնեք, կարթը չպտի տանեք ձեր վաննայի մեջ գցեք, այնտեղ ձուկ չկա, ժողովուրդ ջան։ Եթե դուք ուզում եք ձուկ բռնեք, դուրս եկեք մարդկանց մեջ, գնացեք օվկիանոսներ, գնացեք ծովեր, գնացեք գետեր և բռնեք ձկներ։ Ձեր վաննայի մեջ ձկներ չկան։ Եթե դուք ուզում եք ձեր տան մեջից ծառայեք Աստծուն, ուրեմն դուք ընդամենը գիտություն փոխանցող եք, ուրեմն ընդամենը դուք իրար սուպորտանող եք, և այդտեղ զորությունը չի արձակվում, ժողովուրդ ջան։ Եթե դու ուզում ես քեզ հարմար ես զգում ենակ հավատացյալ մարդկանց հետ քարոշություն անես, որովհետև այդպես հարմար է և քեզ չեն քննադատի, դու զորավոր գործեր չես կարող անել, ինքդ քեզ մի խափիր։ Դուրս արի ձուկ բռնելու դրսում, ուտես, ինքդ քեզ դիր այդ իրավիճակի մեջ, հավատքով շարժվի, ռիսկ վերցրու, ուտես ինչպես է Աստված քեզ հետ գործում, քո հավատքի միջոցով, քեզ տալով այդ հրաշքներ ունենալու հնարավորությունը։ Ուզում են, ուրեմն, ամեն ինչ հարմարավետ լինի, պատճառներից երկրորդը։ Մենք չենք սառը վառարան ենք, որտեղ ուզում ենք ամեն ինչ մեզ համար հարմար լինի։ Մենք չենք ուզում դժվարությունների մեջ ընկնենք, փորձությունների մեջ ընկնենք, ինչ որ հաղթահարենք ինչ որ խնդիրներ։ Չէ, մենք ուզում ենք ամեն ինչ հարմար լինի, մեր տան մեջ, մեր ծանոթ շրջապատում, որ մեզ չքննադատեն, մեզ հանկարծ բան չասեն, մենք չնեղվենք եւ այլն։ Ուզում ենք, որ հանգիստ լինի ամեն ինչ, հարմարավետ,
Հովսեփի օրինակը հիշենք։ Շատերը այսօր ես լսել եմ, շատ մարդկանց եմ լսել, որ ասում են, ես Հովսեփն եմ։ Աստված ինձ այնքան շատ է սիրում, ինձ գունավոր խալաթներ է հագցնում, ես իրա ամբարները պաշարող, պաշարները ամբարողն եմ ամբարների մեջ։ Ինձ տրված է այդ պաշտոնը։ Սակայն այդ մարդիկ չեն ուզում Հովսեփի անցած ճանապարհով անցնեն։ Նրանք ուզում են Հովսեփ լինեն առանց Հովսեփի փորձությունները անցնելու։ Դա այդպես չի գործում հոգևոր աշխարհում, ժողովուրդ ջան։ Քո հավատքը զորանում է փորձությունների մեջ ընկնելով։ Նայենք Հովսեփի ճանապարհին ինքը ինչպես անցավ այդ ճանապարհը։ Նրանք վաճառեցին, նրանք դավաճանեցին իր եղբայրները, իր հարազատ մարդիկ, իմիջալոց, սատանան միշտ ձեր հարազատների միջոցով ձեզ խփելու, հիշեք էդի։ Ձեր հարազատ մարդիկ են գալու ձեզ ցավ պատճառեն։ Ինձ վիդեոներ են ուղարկում, ասենք կամ ինչ-որ բաներ իմ մասին ասված անծանոթ մարդիկ, ես չեմ էլ բացում, չեմ էլ նայում։ Եվ հետո սատանան սկսում է իմ ծանոթ մարդկանց միջոցով ինձ ուղարկի ու խափելով, հլը նայի տես ուշքդ կգնա, չգիտեմ ինչ ցած խնդալու բաներ, բացում ես ու տեսնում ես, ասենք որտեղ ուշք կգնալու բան չկար եւ ընդհանրապես ամեն ինչ սուտ էր, բայց կարողացավ սատանան քեզ հասցնի, այն որ քեզ ուզնա քեզանց խլի քո խաղաղությունը կամ ուրախությունը, ինչ-որ կոնկրետ ժամանակ, ասենք օրինակ իմ քարոզների օրը։ Սա սատանայի գործերն են եւ հիմնականում դարվում է հարազատ մարդկանց, մոտիկ, վստահելի մարդկանց միջոցով, որտեւ այդ մարդկանց դու կլսես։ Այդ մարդկանց միջոցով քեզ ցավը կգա։ Հիմնականում ինձ օտարները, որ քննադատում են, ես ուղղակի ժպտում ասում եմ, համար իրանք կարևոր չեն, արժեք չունի իրանք խոսքը, բայց կարա որ լինի իմ սիրած մարդից քննադատի ու սրտին կպնի այդ խոսքը, ու ես կոտրվեմ։ Այդ տենց է, ձեր հարազատ մարդկանց միջոցով Աստված ձեզ խփելու։ Հիշեք էդի, եթե դուք Աստծո գործի մեջ եք, պատրաստ եղեք, բայց նաև ներողամիտ։ Պատրաստ եղեք, որ դուք պիտի ներեք, ու ձեզ հարազատ մարդիկ են լինելու ձեզ թիկունքից խփողը։ Եվ Հովսեփի պարագամին էր այդպես, իր եղբայրները նրան բաժանեցին, նրան ծախեցին, հասկանում եք, որպես գերի ծախեցին, ուզում են նաև նրան սպանել, նրա հարազատ եղբայրները։ Պատկերացնում եք, ինչ ցավը ապրե Հովսեփը, երբ հասկացել է իր հետ ինչ կատարվեց։ Բայց Հովսեփը դրանից չչարացավ, ժողովուրդ ջան, նրան վաճառեցին ինչ որ բանի զորավարի եւ նրա տան մեջ նա վերակացու էր աշխատում, հասկանում եք, Աստված նրան տրինիրովկա էր անում որպես առաջնորդ։ Աստված նրան այդ տան ամբարներն էր վստահել, այդ տան ունեցվածքը, տեսնել ինչպես ան այդ գործը անելու, որ հետո նրան ամբողջ Եգիպտոսի եւ հարակից ազգերի համար փրկություն դարձներ եւ ամբողջ Եգիպտոսի հարստությունը ամբարող դարձներ։ Եթե Հովսեփը չանցներ այդ պրակտիկան, դժվար նրան այդ գործը տրվեր։ Աստված նրա այդ աշխատում էր այդ ընթացքում։ Իմենք ինչպես ենք տեսնում, Հովսեփը իրեն ինչպես դրսեւորեց։ Նա շատ համբերատար էր, ներող էր, նա չէր չարացել, չէր ատում մարդկանց, անտրտունջ, անտրտունջ իր գործանում էր, գլուխը կախ ու հավատարիմ ձևով, խոնարհությամբ, եւ չգայթակղվեց, եւ որ այդ տանտիրուհին փորձեց նրան իր անկողինը տանել, նա չգայթակղվեց, նա մնաց, գիտեք ինչի, որտեղ նրա համար կարևորը, թե ինչ ռեպուտացիա ուներ Աստված, այլ ոչ թե ինքը, նրա համար կարևոր էր, թե իրեն նայելով ինչ կասեն իր Աստծո մասին։ Եվ նա չգայթակղվեց, նա չտրտնջաց, նա չչարացավ, նա չատեց, խոնարհությամբ առաջ գնաց Հովսեփը, տարավ ամեն տառապանք հույս Աստծո վրա դրած, Աստծո հեղինակության համար պայքարելով։ Այսօր շատ մարդիկ, որ ուզում են Հովսեփ լինել, տրտնջում են ամեն մի փորձությունից, լալկան աղոթքներ են անում, ինչու ինձ թողեցի իր Տեր Աստված, ես համոզված եմ, որ Հովսեփը այդպիսի աղոթքներ չի արել։ Ես ասելա վստահում եմ քեզ Տերս։ Ես տանում եմ, ես տեսել եմ երազները, ես գիտեմ դու ինձ ուր ես տանում, ես հավատք ունեմ, ես քեզ վստահում եմ։ Մենք ոչ մի տեղ Աստվածաշնչում չենք կարդում, որ բանը Հովսեփը բողոքեց։ Մենք տեսանք, որ Հոբը բողոքեց վերջում, չէ՞։ Ինչի համար այս ամեն ինչը մետ կատարվում։ Հավատքը պայծ եկավ ինչ-որ մի տեղ ինքն ընկավ հավատքի մեջ։ Բայց Հովսեփի մասին այդպիսի բան չի գրվում Աստվածաշնչի մեջ, որովհետև նա երբեք չտրտնջաց։ Ծառայում էր համբերությամբ եւ խոնարհությամբ։ Որ եթե ուզում ենք մենք լինենք Աստծո սիրելին Հովսեփի պես, եթե մենք ուզում ենք Աստծո պաշարները ամբարող լինենք, պտուղներ ունենանք, մենք պիտի նաեւ Հովսեփի փորձությունների մեջով էլ անցնենք ու պատրաստ լինենք, որ մեր հարազատ մարդիկ մեզ պիտի ծախեն, ստրկության կամ փորձեն սպանել։ Փորձեն սպանել ոչ թե ֆիզիկապես, այլ հոգեպես, քո մեջ քո հոգևոր օծությունը, քո մեջ քո հավատքը։ Հիշեք դա եւ միշտ պատրաստ եղեք դրան։ Միշտ, եթե դու պատրաստ ես, քեզ ոչ մի փորձություն հանկարծակի չի բերի, դու արդեն պատրաստ ես, ու ասում ես bring it on,
Բեր, բեր, տենամ ինչ ես բերում։ Պատրաստ եմ ես։ Հետո, երրորդ պատճառը, մենք չենք կարողանում մեր մեջ հաղթահարել այն մեր եսը, թե մեր մասին ինչ կասեն։ Շատերից եմ լսել, որ ասում են, ես հավատում եմ, բայց ծածուկ, չեմ ուզում բացահայտասեմ, որտեվ աղջիկ ունեմ փսակելու, կասեն հավատացյալի աղջիկա, կամ հիմնականում տղաների մոտ դա, կասեն հավատացյալա, փորձում են իրանք ծածուկ հավատան Աստծուն, զորավոր գործեր մի ակնկալեք, եթե դուք ծածուկ եք հավատում Աստծուն, Սուրբ Հոգին ձեր մեջով հրաշտեր չի գործի, եթե դուք ամաչում եք նրանից, թող ասեն, թող չէ ձեզ հետ չշփվեն, ժողովուրդ ջան, կա երկու ճանապարհ, աշխարհիկ եւ հոգեվոր, երկու ճանապարհ իրար հետ չեն ետում, սա լայն դուռ, սա նեղ, հոգեվորը նեղ դուռ ունի, ամեն մեկի համար չի, ամեն մեկը չի, որ կարա զոհաբերվի նեղ դռնով անցնելու համար, գիտեք, նույնիսկ սեր հասկացողությունն է տարբեր, երկու ուղության մեջ տարբեր է սեր հասկացողությունը, մարդիկ, ովքեր աշխարհիկ են, ֆիզիկական սեր են փնտրում, և ամեն ինչ ֆիզիկական են փնտրում, գեղեցիկ հագուստներ, որին սիրեն, լավ օպերացիաներ, որին սիրեն, իրանք իրանց արժեքը, իրանց տեսքի մարմնի վրա են դնում, ոչ թե հոգու, ոչ թե իմաստության, ոչ թե խորության, դրանք հոգևոր գործեր են, դրանք հոգևոր արժեքներ են, և իրանք տենց էլ գտնում են, այդ ֆիզիկական սերը գտնում են, հետո ժամանակավոր է դա, հետո հոգնում են, հետո սկսում են փոխել այդ սերերին, հերթով, ու գիտեք ամեն անգամ իրանք սկսում են ավելի դատարկ իրանց զգալ, զգում են այնպես, ես լսել եմ շատերից, ես ինքս փորձ եմ ունեցել այդպեսի, երբ որ դու զգում ես, որ քո մեջ կարծես գնդացիրով քեզ խփել են, և հոգուդ մեջ այսպես մի հատ մեծ ծակ կա, որ ոչ մի բան է չի լցնում դա, դատարկություն է դրա մեջ, որովհետև այն ինչ որ աշխարհի կա, քեզ երբեք հարավիտևական ուրախություն, խաղաղություն եւ սեր չի տալու, նա ժամանակավոր է, ինչպես նաեւ քո մարմինը, մարմնական ամեն ինչ, ֆիզիկական ամեն ինչ ժամանակավոր է, քո կահույքը, քո մեքենան, քո տունը, ամեն ինչ ժամանակավոր է, նաեւ քո փնտրած սերը, եթե ֆիզիկական է, հոգեվորի մեջ ա, որ դա հարատևական ա, հոգեվորի մեջ, երբ որ աստված կա, դու երկուս չես, դու երեք ես, եւ աստվածաշունչ ասում է, երեք պուտուկ թելը չի կտրվի, այդտեղ կա խաղաղություն, այդտեղ կա զորություն, այդտեղ կա հավատարմություն, այդտեղ կա սիրո խորություն, աստվածային սիրո զգացողություն, որ այդ սերը կարա նաև սերնդես սերունդ շարունակվի, ու քո սիրո մասի դեռ քո սերունդները խոսեն, մենք այսօր խոսում ենք, չէ՞, մեր տատիկ պապիկի ինչքան էին իրար սիրում իրանք, որովհետև դա է մնայուն արժեք, մենք դա հիշում ենք, և թորնիկների կյանքի մեջ դա իր ազդեցությունը թողում է, քո սերը, որ դու հոգևոր ես, դու հակապած ես, քո ամուսնու այդ հոգևոր ձևով ժառանգություն է քեզ թողում քո սերունների մեջ, դրանք մնայուն արժեքներ են, որովհետև հոգևոր են, երկու ճանապարհ կա, երկու ճանապարհ, նույն բանն են մարդիկ փնտրում, սեր, ոչ մեկ չի ուզում միայնակ մնա, բոլորն ուզում են ինչ-որ ընկեր ունենան, բայց եթե դու ընտրում ես աշխարհիկ ճանապարհը, քո արդյունքը վերջում տարբեր է լինելու, քան այն մարդու, ով ընտրում է հոգևոր ճանապարհը, ուրեմն մի մտածիր, որ քեզ կասեն դու հոգևոր ես, դու հենց այդտեղ փնտրի քո երջանկությունը, ճանապարհները երկու տարբեր ձևերով նույնտեղ չեն տանում, եթե դու ուզում ես ժամանակավոր անցողիկ, դատարկություն գնալ, ընտրի աշխարհիկ ճանապարհը, եթե դու ուզում ես ժառանգություն ունենալ, խաղաղություն, հանգստություն, ուրախություն, որ միայն հոգևոր խորը գիտելիքների և Սուրբ Հոգու ներկայությամբ կարող ես զգալ, ինչ ոլորտ էլ որ մտնես, բիզնես, անձնական, թե հոգևոր, թե չգիտեմ կարիերա, թե ընտանիք, եթե դու ուզում ես այդ արժեքները ունենաս, հոգևորով գնաս, քո լրիվ արդյունքները տարբեր են լինելու, նաև քո շրջապատը, ուրեմն չի շրջապատ ընտրի քեզ, Քավլիցի, ով ինչ ուզում ա թող խոսա քո մասին, դու քոնը տարա, որպեսի վերջում դատարկ դաշտակի առաջ չնստես, ունենալով ամեն ինչ, բայց չունենալով ոչինչ, լիքը մարդ քո շրջապատում, բայց ոչ մի ընկեր, որի վրա կարող ես հույս դնել, այսօր լիքը սելեբրիտիներ ինքնասպանություն են գործում, դա փաստացի ապացույց է, որ մարմնական և ֆիզիկական աշխարհում ամեն ինչը հավասար է ոչինչի, ուրեմն հաղթարի քո մեջ եսը, ով որ ինչ ուզում ա քեզ ասի, քո համար թող կապ չունենա, Բոնկեն մի հատ օրինակ բերեց իր քարոզնեց մեկի ժամանակ, ասում ա իմ ամար հեռուստատեսությամբ եթեր էին արել ու ինձ քննադատում էին այնտեղ, ու ասում ա ինձ զանգեցին իմ ընկերները, ասացին դու քեզ պիտի պաշտպանես, ինչպես ինձ են ասում, դու քեզ պիտի պաշտպանես, գիտես քո մասին ինչեր ասացին, ու Բոնկեն ասում ա ես իջա ծնկի և աղոթեցի, տեր ինչ ես ուզում որ ես անեմ, ու ասում ասված ինձ ասեց, դու կամ բանով այդ մեծ մեքենայով, տրակտորով մտել ես ու բերք ես հավաքում, ուրեմն դաշտերի մեջ,
Mi mugni ce vor îngânesc irea heteviți. Ducă berg cât havachi. Mă câtești nirea închinați că pahten. Cu tractorii arăciți. Hima zeze masum, mi va hăță când a dat suniți, măcnării heteviți, mingeg, mug, măca hahă, mi ce v catvin hastelna, jovurgean, măca hahă, mi ce v astu dat asta în hastelna, duc zel bej că havachec. Anca hăță zel masin inci casen, ușadruțun mi dar trec. Înzelen când a datum. Եվ տանում են տարբեր պատճառներով են անում, անում են որովհետև նախանձում են այդ ֆակտորը կա, անում են որովհետև սահմանափակ մտածելակերպ ունեն, ասեմ ավելին, ինձ ոչ միայն աշխարհիկ մարդիկ են քննադատում, այլ նաև հոգևոր, ու ասեմ ավելին, նույնիսկ ավետարանչական եկեղեցուց. Ես, գիտեք, ես մեկ-մեկ ասում եմ, ես աչքեր եւ ականջներ ունեմ ամենտեղ, ու ես հանակ չեմ անում, ես հետևորդներ ունեմ ամեն համայնքում եւ ամենտեղ, նույնիսկ եկեղեցներում. Եվ գիտեք, այդ մարդիկ գալիս ինձ ասում են. Թե իմ մասին ինչ են խոսում տվյալ եկեղեցում։ Կուլիսներից ներս կամ հենց թեկուզ ամբիոնից։ Ես ամեն ինչ իմանում եմ, ասեմ ավելին, այդ եկեղեցիներում լիքը պտուղներ կան, որ իմ եթերներով են դարձի եկել, ինձ հարցրել են, որ եկեղեցին գնանք, որ խոսք սովորենք Աստծո խոսք, ես ուղարկել եմ ավետարանչական եկեղեցի նրանց, որ Աստվածաշունչ ուսումնասիրել, ու շատ եկեղեցիներ, որտեղ իմ մասին բամբասում են, լիքը պտուղներ կան, որ ես եմ այնտեղ ուղարկել։ Եվ նրանք գալիս են ինձ ասում են, ես այդ եկեղեցին էլ չեմ գնալու, Քրիստինա ջան, քո մասին փիս-փիս բաներ ասեցին։ Հիմա ինչ եք կարծում, ես պիտի դնեմ մկների հետևից ընգնեմ։ Բնա ոչ, որովհետև ոչ մեկս կատարյալ չենք։ Նույն բանը կարող եմ նաև ես անել, ուրիշների նկատմամբ։ Ոչ մեկը երաշխավորագիր չունի, որ ինքը չին գնի այդ գայթակղության մեջ։ Ես ընդամենը նրանց ասում եմ, ժողովուրդ ջան, համբերատար եղեք, մենք բոլորս էլ ունենք թերություններ, ներողամիտ եղեք, վերցրեք ձեր միսը, ոսկորը դեն նետեք։ Եվ միայն երբ որ չէ, կտրականապես հրաժարվում են այդ եկեղեցին հետ գնալուց, ես նրանց համար ուրիշ եկեղեցի եմ փնտրում, ուրիշ տեղ եմ ուղարկում, միայն վերջում։ Բայց ես ձեզ հիմա էլ եմ ասում, ժողովուրդ ջան, մենք պետք է ուշադրենք հատկապես այն մարդիկ, ովքեր քարոզում են, լինեն հովիվներ, լինեն ավետարանիշներ, լինեն առաքյալներ, մարգարեներ, ինչ սարայության որ մեջ եք, ժողովուրդ ջան, զգուշ եղեք, շատ զգուշ եղեք, ձեզ հետևում են, ձեր վարկանիշը նայում են, դուք ձեզ ոնց եք դրսևորում։ Ինչ եք ասում, ինչ եք անում, այսօր ինձ լիքը մարդ հետևում ա, այն բաները, որ դուք կարակ անեք, ես կարողա չկարողանամ դրանք անեմ, ինձ արգելված են շատ փոքրիկ հասարակ բաներ, ժողովուրդ ջան, եւ սա իմ զոհաբերությունն ա, զոհաբերություններ, որոնք տեսանելի չեն, բայց արվում են այսօր։ Եվ ամեն մեկով քարոզմա շատ զգուշ պիտի լինք, ինչ ա խոսում, իրան հետևում են, ժողովուրդ ջան, դուք օրինակ եք, ձեր օրինակով դուք ներկասպեք Հիսուս Քրիստոսին, ինչքանով եք դալավանում, դուք կիմանաք։ Մեր Աստված բարի է, ներողամիտ է, նա մեզ հետ կարող է աշխատել, նա մեզ կարող է փոխել, բայց մենք պետք է ցանկություն ունենանք փոխվելու, ժողովուրդ ջան, մենք պետք է ցանկություն ունենանք լավ նրան ներկայացնելու, նրա հեղինակությունը մեզ համար կատարյալ պիտի լինի այնպես, ինչպես Հովսեփի համար էր։ Եվ այդ մարդիկ կարող է ինձ քննադատեն առանց հաշվի առնելու, գիտես, քննադատեն առանց հաշվի առնելու, որ ինձ վրա ուծություն կա օրինակի համար, կամ ինչ-որ մեկին, լավ, ես չեմ, Պողոսնա, ասենք Սամուելնա, կամ, չգիտեմ, ինչ-որ մեկը, քննադատեն նրան առանց տեսնելու, որ նա վրա ուծություն կա, դուք դեմ եք գնում Աստծուն, մի արեք էդի, մեղքի մեջ մի կեք, հատկապես մի գայթակղեցրեք այն մարդկանց, որ նոր են հավատքի եկել ու ձեր վարկանիշից հիասթափում են եկեղեցուց, մի արեք։ Եկ գրքի երկու կողմը կարդացեք, այդ մարդիկ այս նույն օծյալների միջոցով են ձեր եկեղեցում հայտնվել, նրանք նրանց հարգում ու սիրում են, եթե դուք նրանց մասին վատ բաներ եք ասում, նրանք գայթակղվում են եւ ձեզանից եւ մեզանից, արդյոք մենք այդ դեպքում լավ ներկայացրեցինք Աստծուն, ու ինչի համար մենք պատասխան ենք տալու, ո՞նց ենք պատասխան տալու, Աստծո առաջ երբ որ կանգնենք, զգուշ լինենք, մենք մեր ռեպուտացիայով մեր տիրոշն ենք ներկայացնում, շատ բաներ ձեզ համար արգելված ա, որտեվ դուք խոշորացույցի տակ եք, այնպես ինչպես նաև ես։ Եվ մենք միշտ պետք է մեզ հաշիվ տանք, ինչ ենք խոսում, ինչ ենք ասում, որտեղ ենք ասում։ Եվ եթե սխալ ենք անում, պատրաստ լինենք ներողություն խնդրելու, որպեսզի մարդկանց հավատք զորացնենք, այլ ոչ թե նրանց, մեզ հավատացողներին, մեզ հետևողներին քցենք հավատքից։
Ինչ եմ գրել, մի րոպե նայեմ. Գիտեք, մարդկային բնույթն է, որ մենք ուզում ենք հաղթենք, մենք բոլորս ուզում ենք հաղթենք, լավ է դա, լավ է, որտև Հիսուս Քրիստոսը սեղան է նստելու հաղթողների հետ, ժողուրջան, հաղթողների հետ, հիշեք էսի, դու չես կարող հաղթել, եթե դու ես մրցավազքի մեջ չես, եթե դու ես չես գործում, դու հաղթանակ չունես, մրցավազքի մեջ պիտի լինես, վազորդների հետ վազես, որ դու հաղթես, Աստված հաղթողների հետ է սեղան նստելու, Աստվածաշնչի մեջ այդպես է ասում, նա քնածների հետ սեղան չի նստելու, նա պարապ գործով զբաղողների, բամբասողների հետ սեղան չի նստելու, գործով մեռածների հետ սեղան չի նստելու, այլ հաղթողների հետ, ուրեմն լավ բան է, որ դու ուզում ես հաղթես, շատ լավ բան է, բայց պետք է ուշադիր լինենք, սա բոլորիս է վերաբերվում, անկախ նրանց մենք հովիվ ենք, հովիվ չենք, հավատացյալ ենք, նոր ենք հավատքի մեջ, բոլորս մեզանց յուրաքանչյուրը, պիտի նայենք, որ միայն հաղթել ուզենանք, այլ ոչ թե նաև մյուսներին պարտության մատնենք. Երբ որ դու հաշիվ ունես, հաղթանակ ես գրանցում, գրում ես 1, բայց եթե դու դա անում ես, մյուսներին պարտության մեջ տանելուց, քո հաշիվը ջնջվում է, 0 է դառնում։ Եվ վերջում, քո հաղթանակի հաշիվների վրա ես դու սեղան նստելու թագավորների թագավորի հետ։ Եթե դու հաղթել ես ուրիշներին պարտության մատնել տալով, դու հաշիվ չունես հաղթողի։ Գիտեք, սա մի հատ հասկացողություն կա, որ ասում է, եթե ուզում ես քո շենքը բարձր լինի, երկու տարբերակ կա։ Կամ պիտի կառուցես մյուսների շենքերը, կառուցես քո շենքը, որ ավելի բարձր լինի, կամ պիտի սկսես քանդել մյուսների շենքերը, որ քոնը բարձր երևա։ Լինենք կառուցողը, մեր շենքը կառուցենք, թո բարձրանա, այդպես հաղթենք, մյուս շենքերի հետ գործ չունենք։ Աստված ամեն մեկի դատավորն է։ Ես հիմա գլուխս ծածկած կքարուզեմ, թե չեմ քարուզի, ես չգիտեմ, ակին եմ, չեմ կարա քարուզեմ կամ կարամ, դա ընդամենը օրենք է։ Ես եմ այդ օրենքի համար պատասխան տալու։ Դուք ձեր մայթը մաքուր պահեք։ Ձեր հաղթանակի համար հաշիվները գրանցեք։ Հաղթող եղեք։ Մի հատ խաղ կար փոքր ժամանակ, չգիտեմ դուք խաղացել եք թե չէ, բայց ես իմ քուրերիս հետ միջածս ճակատից է շռամը տեղից ա եկե, հեսակաս եմ էլի դրա պատմությունը։ Մի ասած խաղ ունեինք, որ սենց իրար հետ թեփթև էինք մտնում, ոտերը սենց իրար խաչում էինք, չգիտեմ, ու գնում էինք, տեսնենք ով առաջինը կընկնի, ու մյուսի նպատակները մյուս կողքինին շուտ գցի, որ ինքը հաղթի։ Ու ունեցել լինում, ես մի քիչ զորբա է, էլի, ես իմ քուրես հաղթում էի տենց խաղեր էինք խաղում, մի անգամ փոքր քուրես ներվայնացավ, որ ես հաղթեցի, ինչ միք են մետաղի սենց կոճեր կան են մեջ փայտից, որ մետաղն են սենց կոճի պես հավաքում, այդ մետաղի այդ փայտի այդ կոճով տուրթ է կտաս գլխիս, այստեղի շրամ եղավ, էլի, ու ես այդ օրվան սովորեցի երկու բան, որ կարամ հաղթեմ առած ինչ-որ մեկի պարտությունը ցանկանալու, և երկրորդ, որ հաղթանակը մեկ-մեկ ցավոտ է լինում, որ կարողա դու հաղթես ու քեզ նենց խփեն, մենակ դրա համար, որ դու հաղթեցիր։ Դրա համար եկեք մեր շենքը կառուցենք, մյուսների հետ գործ չունենք, որովհետև մենք խոշորացուցի տակ ենք, մեզ նայում են։ Եվ ասում է, վայ նրան, ով իմ նորահավատին կգայթակղեցնի, այսինքն Աստծուց հետ կպահի, կհիասթափեցնի եկեղեցուց ու Աստծուց կամ մյուսներից, որովհետև ասում է, լավ է, որ նրա վզից քար կապեն գցեն ջրի մեջ, քան թե ընկնի Աստծո կենթանի Աստծո ձեռքը։ Այդքան վատ մեղ կա դա Քրիստոսի առաջ։ Լինենք ուղակի ներող, ընկալելով, որ մենք նույնպես կարող ենք սխալվել, երբ որ սխալվել ենք, ներողություն խնդրենք և կարողանանք մեր Աստծուն լավ ներկայացնենք, որտեղ ստա մեր ռեպուտացիայի հարցը չի, այլ նրա, ինչպես Հովսեփներ անում։ Շատ կարևոր է սա հասկանալը։ Եվ հետո մենք կարանք քննադատվենք, սա նորմալ է, մկտարի հետևից չեն ընգնում, ժողովուրդ ջան, որտեղ Հիսուսին էլ քննադատեցին, երբ որ նա դևեր էր հանում, երբ որ նա բժշկություններ էր անում, ասում էին, դու բանը դևերին հանում ես, խավարի իշխանության հետ բան անելով, համագործակցելով, նրան էլ էին մեղադրում, պատկերացնում եք, նորմալ է, որ ձեզ քննադատեն, դուք ուշադրություն մի դարձրեք, բերքը հավաքեք ձեր։ Մկների խաղը միջև կատվին հասնելն է, հիշեք սա, Պողոսն ասում էր 1 Կորինթասներ 4:16-ի մեջ, ուրեմն աղաչում եմ ձեզ, որ ինձ նման լինեք, հիմա կասեք ինչպիսի գոռոզություն Պողոսի կոմից, ինձ նման լինեք, մենք Աստծուն պիտի նման լինենք, այո, բայց Պողոսը շատ լավ հասկանում էր, որ ինքը խոշորացույցի տակ է, և նա այնքան վստահ էր, որ ինքը լավ է ներկայացնում Աստծուն, որ ասում էր, ինձ նայեք, կտեսնեք ինչպես պիտի ճիշտ քրիստոնյա լինեք, Քրիստոսի ճիշտ հետևորդ։ Դուք էլ այդպես վարվեք,
Դուք էլ այնքան վստահ եղեք ձեր վրա, որ ձեզ ինչքան էլ դնեն խոշորացույցի տակ, դուք լավ ներկայացնելու եք տիրոջը, որ դուք էլ ասեք, ինձ նայեք ու տեսեք ինչպես պիտի լավ քրիստոնյա լինեք։ Մեր բոլորիս նպատակը սա պիտի լինի։ Եվ սա պետք է անենք մենք հաղթելու համար, այլ ոչ թե մյուսներին պարտության տանելու համար։ Մեր շենքը կառուցենք, մյուսներինը պետք չի քանդել։ Բոլորն էլ Աստծո ծառայության մեջ են, ամեն մեկն իր չափով, իր ճանապարհն է անցնում։ Ինչպես ես, ինչպես դու, մենք ճանապարհն ենք անցնում, մեր տրեյնինգն ենք անցնում, ինչպես Հովսեփը, մեզ սովորացնում Աստված, ամեն մեկս տարբեր տեղ ենք։ Մի երկու տարի հետո կարող է այսօրվա մեր ասածների հետ չհամաձայնվենք, որտեղ Աստված մեզ գիտություն տված լինի, մեզ հետ աշխատած լինի, մենք ճշմարտությունը իմանանք։ Պետք չի ժամանակի շուտ թռնելով առանց գետը թռնելու հոպ ասել։ Ու ինքը թռի, հետո մյուսներին ասա։ Մենք բոլորս մեր հավատքի մեջ մեր ճանապարհ ենք անցնում։ Մեկը մի տարում ասում, մեկը 10 տարում, մեկը 50 տարում։ Կարևոր չի ընթացքը, կարևոր չի արագությունը, կարևորը ուր ենք գնում եւ ընթացքը։ Դրա համար պետք է ավելի ներողամիս ու հանդուրժող լինենք բոլորի հանդեպ, ովքեր որ ամենք բոլորս Աստծո համար գործ ենք անում, ամեն մեկը իր ձևով։ Դու կարող ես նույն տարածքում միաբանված նշանակում ես նույն բանի շուրջ գործող։ Միասին նշանակում ես նույն ձևով գործող։ Կարող ես տարբեր տեղեր գործես, տարբեր քաղաքներում, տարբեր եկեղեցիների մեջ, բայց նույն բան, նույն ձևով գործող՝ քարոշչություն, հրաշքներ, աղոթներ եւ այլն։ Միաբանված մի բանի շուրջ, Աստծո թագավորությունը երկիր բերելու շուրջ։ Միաբանություն չի նշանակում անպայման ես ու դու կոնտրակտով պետք է միտեղ լինենք։ Մենք պիտի լինենք միած սենց կազմակերպության անդամ, կուսակցություն։ Ով որ մեր կուսակցությունից դուրս է, սխալ է։ Կամ աղանդավոր է։ Դա ապտակել է Աստծո երեսին։ Դա Սուրբ Հոգուն հանդիմանել է։ Իսկ ո՞վ ենք մենք, որ Սուրբ Հոգուն հանդիմանենք։ Դու կարծում ես ընդամենը մի փուճուր տեղ է Սուրբ Հոգին գործում։ Նա այսօր աշխարի տարբեր ծայրերում, տարբեր եկեղեցերում, տարբեր հազարավոր, միլիոնավոր, մի քանի 100 միլիոնավոր մարդկանց միջոցով է գործում։ Պետք չի իրար ոտի տակ քար դնել, որ ընգնեն, կամ այդ խաղը խաղալ, թե ովում շուտ կգցի։ Կարևորը քո տունը, քո շենքը կառուցի Աստծո գործի համար։ Թող քո նպատակը Աստծո թագավորությունը լինի եւ նրա հեղինակությունը, ոչ թե քո, որ ասեն դու ճիշտ ես։ Ինչ կշահես, եթե բոլորը քեզ ասեն ճիշտ ես, բայց դու Աստված քեզ ասի ինչի՞ սա արեցիր։ Ինչի՞ իմ գործը, որ անում ես մարդու միջոցով դու կանգնեցրեցիր։ Ինչի՞ խանգարեցիր իմ հոգու ընթացքին, ինչի՞ նրան կոտրեցիր, ու ես չկարողացա այդ անոթը օգտագործեմ։ Դու իմ ձեռքից վերցեցիր այդ անոթը, գցեցիր վառարանի մեջ, որ պիտանի չլինի ոչ մի բանի։ Դու ինձ դրա պատասխանը կտաս։ Ու այդ հարցին ինչպես դու կպատասխանես։ Ձեր Ժորժան, ձեր շենքը կառուցեք։ Մյուսներին մի նայեք, ամեն մեկը իր դատ ունի Աստծո հետ եւ իր ընթացքը հոգեվոր հասունության մեջ։ Հետո մենք չորրորդ պատճառը, միշտ պատճառաբանություններ ենք հնարում այսպիսին. ես չեմ առաջնորդվում այդ բանը անելու, կամ տիրոջ զորությունը չեմ զգում, հիմա չեմ ուզում աղոթեմ։ Ընդհանրը պատճառաբանություն է։ Ուշադիր լսի, ընդհանրը պատճառաբանություն է։ Եթե դու Աստծուն հավատում ես, ինքը քո մեջ է, ոչ թե 25%, ոչ թե 50, այլ 100%, ինքը քո մեջ է։ Ու պարտադիր չէ, որ դու անդա ցնցվես, տականաս, փշակախվես, սա երման ջուրը հետ լցնեն, որ դու գնաս ու այդ զորություն անես։ Ոչ, գործողության մեջ է զորություն արձակվում։ Եղել են օրեր, որ ես չեմ ուզեցել քարոզ տամ։ Այնքան վատ եմ ինձ զգացել, ինչ որ բան խանգարել է ինձ։ Հոգեբանորեն զգացմունքային իմ եսով, իմ զգացմունքներով առաջնորդվելով չեմ առաջնորդվել։ Այդ օրը ինչ որ բան անեմ, վիդեո անեմ, լայվ անեմ, կամ ինչ որ մեկի համար աղոթեմ։ Այնպես չուզենալով եմ արել, կամ հոգնած եմ եղել, ինչ որ մեկը զանգելա, խնդրում եմ աղոթի երեխուս համար, ասես հոգնած եմ եղել, չեմ ուզեցել նույնիսկ ինչ որ այդ աղոթքը անեմ։ Ու բայց ես ինձ ստիպել եմ։ Չի ասել եմ, ես գիտեմ, որ երբ որ ես սկսեմ գործել, Աստծո զորություն արձակվելու է։ Ու ես սկսել եմ աղոթել, կամ եկել եմ ու տվել եմ այդ լայվը, ու ունեց հզոր ա եղել, այնքան լավ արձագանքներ են եղել դրա համար, որ ես ինքս եմ ապշել։ Ու ես ինձ համար այդ դասը սերտել եմ զորություն արձակման գործողության մեջ։ Եթե դու ուզում ես, որ Աստված զորավոր ձևով քո հետ գործի, դու ինքդ քեզ դիր այդ ճանապարհին, սկսի քայլել։ Ու դու կտեսնես, ինչպես է գործելու այդ զորությունը քեզ հետ։ Սկսի փնտրել Աստծո ներկայությունը եւ միաբանությունը եւ նրան ավելի լավ ճանաչի, որպեսզի ավելի ճիշտ գործես։ Թույլ տաս, որ նա քեզ հետ աշխատի, քեզ տրեներովկա անի, ինչպես Հովսեփին, որ քեզ հետ օգտագործի իր ծրագրերի համար եւ իր փառքի համար։
Ուրեմն տաք լինենք, լինենք տաք վառարաններ, Սուրբ Հոգու կրակը թող մեր մեջ այրվի, որ իրա գործերին ականատես լինենք։ Վերջին ժամանակներում Աստվածաշունչը ասում է, որ վերջին անձրևն ավելի լավն է լինելու, քան առաջինը։ Եթե դուք զարմանում եք այսօր առաքյալների առած գործերով, որ նրանք մեռելներին հարություն էին տալի, բժշկում են եւ այլն, պատկերացնու եք ինչ անելու վերջին ժամանակներում։ Ասում է, վերջինը պիտի լինի առաջին, առաջինը վերջին։ Սա խոսում է վերջին սերունդների մասին, որ առաջինն են լինելու իրանց գործերով։ Դու ես այդ գործերի մասնակիցը, դու ես այդ գործերի այդ փառքի արձակողը, որտեղ մենք վերջին ժամանակներում ենք ապրում։ Ուրեմն դու պիտի սկսես գործել։ Չկա ավետարանչության, քարոշչություն, չկա զորավոր գործեր, որտեղ զորավոր գործերը գալիս են հաստատելու ավետարանչությունը, Աստծո խոսքի ճշմարտությունը եւ Սուրբ Հոգու ներկայությունը, դա նրա ապացույցն է։ Եթե դու չես անում ավետարանչություն, չսպասես, որ բժշկվելու են մարդիկ, դևերից ազատագրվելու են մարդիկ, հրաշքներ են լինելու, դու պիտի գործես, որ քո գործողության միջոցով լինի դա։ Ուրեմն կարդացեք, շատ կարդացեք Աստծո խոսքը, ուրեմն լսեք քարոզներ, շատ լծվեք Սուրբ Հոգով, աղոթեք, սոմապահություն արեք, որովհետև ամեն անգամ դա նշանակում է, որ դու հանդիպման ես գնում Աստծո հետ, բացվում է այդ զորությունը քո համար։ Ու այդ ժամանակ, երբ որ դու կամ եք, մի խնդրեք, Աստված իմ ինձ օգտագործիր, մի ասեք այդպես աղոտ, գիտեք ինչ աղոտ կարեք, Աստված իմ ինձ փոխիր այնպես, որ ես օգտագործվելիք լինեմ քո գործերի մեջ։ Մենք բոլորս ուզում ենք լավ գործեր անենք, բայց չենք ուզում փոխվել, ամեն ինչ այդպես չի աշխատում, դու պիտի պատրաստ լինես փոխվելու, որ այդ զորավոր գործերը քո մեջ կկատարվեն, որովհետև քո զոհաբերությունից կախված է, թե նա ինչքան քեզ կտա, 20, 30 թե 100 ոսկի։ Կախված է քո սրտի դիրքից ու քո ցանկությունից, թե դու ինչպես ես կարողանում կառավարես քո մարմնականը։ Միջելս դրա մասին ես շատ մի հատ լայվ եմ պատրաստում։ Ո՞վ է, որ քեզ մեղքի մեջ է գցում եւ դժվար է նրա դեմ պայքարելը։ Այ դրա մասին, ո՞նց անես, որ պայքարես։ Եվ այս մենք այս ամենը գալիս այն ժամանակ, երբ որ դու ճիշտ աղոտ ես անում։ Տերին փոխիր ինձ, այնպեսին դարձրու, որպեսի որ դու քեզ համար օգտակար անոթ լինի, ոչ թե իմ միջոցով լավ գործեր արա, այլ ինձ դարձրու այնպեսին, որ քո փառայեղ գործերը իմ միջոցով Երևան, այդ պետքա լինի քո աղոտքը, այ տենց մտերմություն փնտրի նրա հետ։ Քնարկեք ինչ որ սովորեցիք ճիշտ շրջապատի հետ, մարդկանց հետ, ովքեր հասունություն ունեն, կամ եթե նույնիսկ չունեն, էլ այդ ճանապարհին էլ մեկը մասմասուրը սուր դանակը դանակ ասրում, իրար հետ պիտի քննարկեք, իրար հետ մտքերի փոխանակություն պիտի անեք, որ ձեր հարցերի պատասխանները ստանաք, նաև ուրիշ տեսակետը լսեք, ու եթե ճիշտ են ասում, ընդունեք։ Եթե ճիշտ ու սխալի հարց չկա, այդեղ կա քննարկելու, հասունանալու հարց, ու ձեր նպատակը այդպեսին պետք է լինի, ոչ թե ես ասեմ, դուք լսեք, կամ ես ամենալավն եմ, ես գիտեմ եւ այլն, ես այդ սխալները ինքան եմ արի, հավատացեք։ Եղել է, որ վիճելեմ, հետո գնացել եմ, աղոթել եմ, ասել եմ Տեր Աստված ինձ բացատրի, եւ ինքին ինձ հանգիստ ու համբերությամբ, այնքան սիրուն, ընդամենը 5 րոպեում դաս ա տվել, որ ես գնացել եմ, ներողություն եմ խնդրել, ասել եմ դու ճիշտ ես։ Ուրեմն մենք պետք է այնքան խոնարհություն ունենանք, թույլ տանք, որ Աստված մեր այդ գործի, եւ կարողանանք ընդունենք մեր սխալները, որտեղ ոչ մեկ, կրկնում եմ, ոչ մեկ անսխալական չի։ Կախ անկախ նրանից, թե քանի տարի է հավատքի մեջ, թե քանի հատ եկեղեցի ունի, թե ինչ ծառայության մեջ է, թե պրոստը սկսնակ է, որ տարիքում է, անկախ ամեն ինչից, ոչ մեկս անսխալական չենք։ Ու եթե Աստված մեզ սխալները ներում է, մենք էլ մեր դիմացինին, մեր հարևանի սխալները պետք է ներենք։ Եվ համբերատար լինենք։ Եվ անպայման հավատքով առաջնորդվեք։ Հավատքով ամեն ինչում հավատքն այն զորություն, Աստված ասում է, հլը տենամ, ինչ ես աղոթում, հլը տենամ ինչքան ես հավատում, ուշադիր նայում Աստված քո հավատքի։ Մի հատ այտենց բան էի կարդացել անգամ Facebook-ում, շատ հետաքրքիր էսի բացատրում ամ, որ ասում է, մարդիկ գնում են աղոթում են, գնում են քահանայի մոտ, ասում են անձրև ենք ուզում գա, ասում է գնացեք հավատքով աղոթեք կգա, աղոթում են չի գալիս, հետո գնում են ասում են չեկավ, նորից ասում է գնացեք, նորից աղոթեք, նորից կգա, եւ այտենց մի երեք անգամ գնում գալիս են, հետո ասում են տես չի գալիս, մենք բան չենք, հավատքով աղոթում ենք, բայց չի գալիս, քահանան ասում է, եթե հավատքով աղոթեիք, ձեզանից մեկը գոնե, հետը անձրևանոց կբերեր։
Petka havatkov arashnortvenk. Անկախ նայած թե ինչ խոչընդոտներ են ձեր առաջ դուրս գալիս, եթե դուք հավատքի թևերով վերև եք բարձանում, երկնքից եք նայում, ոչինչ այդ խոչընդոտը. Ուզում ա պուճուրիկ գետ լինի, ուզում ա մեծ ծով լինի, սար լինի թե բլուր լինի, երկնքից բոլորը հավասար են, որտեվ դու բոլորի վրայով ես թռնում. Հավատքը թևեր ա տալի քեզ և քեզ բարձրացնում ա. Հավատքը զորացրու. Զորացրու, իսկ հավատքը գալիս Աստծո խոսքը լսելուց և հավատալուց, որ այսօր էլ դրանք կատարվում են. Որ այսօր էլ այդ նույն Աստվածը գործում ա, նա ամփոփող ա երեկ այսօր եւ հավիտյան, նույնն ա, ամփոփող. Երևի թե այսքանը, շնորհակալություն, որ նայում եք Աստված օրհնի բոլորիդ, ես համոզված եմ, որ դուք շատ մեծամեծ գործեր եք անելու, ես ուրախանում եմ, որ լսում եմ վկայությունները, ինչպես եք աղոթել եւ ձեր աղոթքով մարդիկ բժշկվել են, ինչպես եք ծառայել, ինչպես եք գնացել ինչ-որ մեկին քարոզել, ես դրանց ուրախանում եմ, ես ուզում եմ, որ դուք ինձանից ավելի հզորները բարձրանան, ես ուզում եմ դա տեսնեմ, ես ուզում եմ իմ սերունդները ավելի զորեղ լինեն, քան մեր սերունդը, ու նրանց սերունդները ավելի զորեղ, քան այդ մեզնից հետո եկող սերունդը, որովհետեւ դրանից Աստծո փառքն ա շատանալու, իսկ մեր բոլորի նպատակը դա պետք ա լինի. Սենց թե նենց բոլորի հետ մենք նաև բոլորով հաղթողենք. Հաղթանակը, երբ որ մենակ ես տանում, այնտեղ շատ ամայի ա ու միայնակ, քեզ պետք չի, որ դու մենակ հաղթես. Մենք բոլորս պիտի միասին հաղթենք և բոլորս միասին հաղթողներով Հիսուսի հետ սեղան նստենք. Այսքանը, շնորհակալություն, որ նայում եք Աստված օրհնի բոլորիդ.